Բարձրացած իրավունք TV տաղավարում հրընկալել ենք Հայաստանի Հանրապետական Կուսակցության գործադիր մարմնի անդամ Կարինե Աճեմյանի շնորհակալություն Տիկին Աճեմյան հրավերն ընդունելու համար։ Տիկին Աճեմյան, երեք մենք հականատես եղանք տարվա ամենախոշոր մոնոներկայացմանը, որը արժանացավ ծափերի, խոսքը վերաբերում է ազգային ժողովում տեղ ունեցած, հա, Նիկոլ Փաշինյանի ելույթին և դրան հաջորդած ծափերին։ Ինչ կասեք այս մասին, և դուք բազմաթիվ ծափեր տեսել եք, հա, թատրոններում և այլ վայրերում, ինչ կասեք այս ծափերի մասին։ Գիտեք, բացի այն, որ ես դրան բացասաբար եմ վերաբերում, բնականաբար մենք տեսանք, թե ադրբեջանցիները ինչպես են ծաղրում և առհասարակ ովքեր դրսում նաև, որտեղ ես այս օրերին շատ եմ մտածում, թե մեր մասին ինչ են մտածում տարբեր երկրներում, որովհետև դրական վերաբերմունք ձևավորել այս ամենի հանդեպ անհնար է, և այդ առումով իհարկե սա շատ մեծ խայտառակություն էր, այն որ վատ բեմադրություններ, անշնորհ բեմադրություններ, դա մի կողմ, այն որ ինքը փաստորեն շարունակում է ձևավորել օրակարգ այն առումով, որ անընդհատ այնպիսի ստեր մանիպուլյացիաներ է անում, որպեսզի զբաղեցնի այս հասարակությանը, իրենով զբաղվեն, անվերջ քննարկեն իր այդ ապուշ տկարամիտ արտահայտությունները, անվերջ այս թուրքա մետ, թուրքա բարո այս խմբակին քննարկեն, իսկ ինչ վերաբերում է ծափերին, ես կարծում եմ, որ արդեն այդ խմբակը, որով հետև կուսակցություն չեմ կարող ասել դրան, այդ խմբակում մարդիկ են, ում շնչելը, արտաշնչելը, փռշտալը, ամեն ինչ հրահանգավորված է բնականաբար Փաշինյանի կողմից, որովհետև տեսնում եք, թե ինչ է կատարվում լրագրողների հետ այդ դեբատների կամ քննարկումների կամ հանդիպումների ժամանակ, այսինքն այդպիսի նվաստացուցիչ վերաբերմունք, այդպիսի անկիրթ, անդաստիրակ վարվելակերպ մենք առաջներում երբևիցե չենք տեսել, այն էլ պատգամավորների կողմից։ Ծափահարում են, կարծում եմ, բոլորը հիմա չափազանց մեծ դոզայով քցնում են Փաշինյանին, և պատճառը մեկն է, հայտնվել այդ դժբախտ ցուցակներում, դժբախտ եմ ասում, որովհետև այս պարագայում, երկրի այս ողբերգական իրավիճակում մտածել ինչ-որ ցուցակների մասին, ընդունել կամ քննարկել օրենքներ, դուք էլ գիտեք, այսօր էլ ինչ-որ տոների մասին հիշատակների, քանի օր հանգստանանք այն պարագայում, որ մենք այսպիսի կորուստներ ենք ունեցել, իհարկե միջազգային ասպարեզում մենք հայտարարվել ենք մինչև վերջ, անդադ մենք ասում ենք, որ էլ ավելի ցածր, պլինտուսից ցածր իջնել հնարավոր չի, բայց փորձը ցույց է տալիս, և Փաշինյան Նիկոլը ցույց է տալիս, որ դա հնարավոր է, անվերջ հնարավոր է։ Փաստորեն մենք Ալիևին, հա, ով ընդամենը օրեր առաջ մի սարսափելի պուրակ էր բացում խայտառակ խրտվիլակներով հայ զինվորների, ի արձագանք ունենք մեկ բան, ասմունք, որը հնչեց երեք ազգային ժողովից։ Ես կարծում եմ, որ նաև այդ հրահանգն է իջեցվել, որովհետև այդ խմբակը տգետների տափակ արտահայտություններով հայտնի իրենց, և ընդհանրապես անդաստիրակ մարդկանց, որոնք հայտնվել են ազգային ժողովում, և դռները սենց խփում են լրագրողների երեսին, հենց բարի ուղեղի իմաստով, այս մարդկանց համար կարծում եմ նրանց հրահանգավորվել է նաև, որ Ադրբեջանի Թուրքիայի մասին չի կարելի որևէ վատ արտահայտություն անել, որովհետև անդադ բոլորը զարմանում եմ, թե ինչի չի կարելի պարզ հարցերին տալ պարզ պատասխաններ, այդ պատասխանները չեն հնչում, այսինքն մենք գնում ենք դեպի ապրիլի 24, և մենք բացառում ենք որևէ վատ արտահայտություն և Թուրքիայի մասով, և Ադրբեջանի են պարագայում, որ այսպիսի իրավիճակ, այսպիսի կապիտուլյացիա, այսպիսի խայտառակ պարտություն որևէ մեկը չէր կարող ենթադրել։ Իհարկե, ասած, որ սա պատմական շանս է թուրքերի հետ հարաբերությունները, դե արդեն դուք պատասխանեցիք ձեր հարցին, 18-ին այս բոլոր իրադարձություններից հետո շատ հնչում էին այսպիսի մեզ, ասվում էր, որ միայն չասեք, որ Փաշինյանը եկել է հողեր հանձնի, իբրև մենք խտացնում ենք գույները, մենք բացարձակապես որևէ գույն չենք խտացրել, ես 18-ի մայիսից սկսած խոսել եմ այն մասին, որ այս մարդը արհավիր կա մեզ համար, եղել են նաև լրագրողներ, որոնք ուրախացել են փոփոխությունների համար, բայց չէ, որ բոլորը, ովքեր մի քիչ շփվել էին այս
մարդու հետ, էլ չեմ ասում լսել են իր ելույթները, լսել են այն մասին, որ 20 տարի ինքը մանիպուլացրել է հասարակությանը սատերով, երևի թե մեր սխալներից մեկ այն է եղել, որ այնպեսի տոլերանտ միջավայր ենք ստեղծել, բարենպաստ այսպես ասած, իբրև թե ժողովրդավար, որպես ինքը կարողանա այդ ատելության սերմերը հաստատի, որպես ինքը կարողանա հետագայում այդ ստերով, որով մանիպուլացրեց, գա և զավթի իշխանությունը։ Այո, ես կարծում եմ, որ այս խմբակը և թրքամետ է, և չունի հայրենիքի զգացողություն, երկրի զգացողություն, որովհետև իրենք էլ են զարմացել երևի գումարներ են ստանում, պարգևավճարներ, բայց ես չեմ տեսնում նաև հասարակության մի զգալի մոլորյալ մաս, որը գիտեք հայրենիքի մասին է մտածում, հայոց աշխարհի այս բեկոր ները, որոնք մնացել են եւ ես չգիտեմ կան մարդիկ, որոնք իրենց կյանքով ապրում են հանգիստ, բայց չեն պատկերացնում ողբերգության այն աստիճանը, որի առաջ մենք կանգնած ենք։ Եվ էլ չասեմ, որ այս ապիկար սրիկան որևէ պատկերացում կարծում եմ չունի, թե աշխարհում ինչ process-ներ են իրականանում, ինչ գործողություններ են ընթանում, եւ այս մեծ գլոբալ աշխարհակահաղակ կան պրոցեսների մեջ մենք հայտնվել ենք մի թրքահպատակի ձեռքում մեր երկիրը, և այս պարագայում ես շատ ու շատ վատ էլի ինչ-որ բաներ են սպասվում։ Ես հասկանում եմ, որ մենք կարող է վերջո վերջնականապես երկիր կորցնենք, եթե չկարողանանք այս ամենի դեմը առնենք։ Երեք ամբիոնից շատ հստակ հնչեց, որ ամեն ինչի մեղավորը առաջին, երկրորդ և երրորդ նախագահներն են, բանակցություններով, բանակը չլինելով և այլն և այլն։ Այսինքն այս իշխանությունը որևէ բանում մեղավոր չէ։ Նույնիսկ առաջին նախագահի մասին սկսել են այդ բաները ասել։ Գիտեք, ես շատ ուրախ եմ, որ երեք նախագահների գրասենյակներն էլ պատասխաններ իրենց տվեցին, և այլևս էլ այդ մեծ լավաշները չգրվեցին, որովհետև ամեն ինչ արդեն ասված է, բոլոր հարցերին փաստարկված պատասխանները տրված են։ Ես էլի ուզում եմ ամեն անգամ հիշեցնում եմ, որ ինքը կանգնած հրապարակում բղավում էր, որով որ Ղարաբաղը հանձնի ժողովուրդ, դուք իրեն հենց էստեղ այրեք, այդ իր բարերն են, և առանց ձեր իմացության ես որևէ քայլ չեմ անելու։ Փաստորեն թաքուն կապիտուլացիան ստորագրվեց, թաքուն և դավադրաբար հանձնվեց մեր երկիրը, Ղարաբաղը, նկատի ունեմ, նկատի ունեմ Շուշին, Հադրութը, նկատի ունեմ այն բոլոր զոհերին, որ մենք ունեցանք իրենց պատճառով, և երեք նաև այդ պլյուս մինուսի, գիտեք, այս ահավոր այլանդակ խոսակցություն մեջ, որը ծաղր էր իր մեջ պարունակում։ Պաստորեն, մեր զոհերի թիվը տենց մոտավոր են, էլի։ Այսինքն զոհերը իրենց համար ոչինչ են։ Ես պարզապես էլի պիտի ասեմ, որ այդ նիկոլիզմը, այդ տեսակը, որը առկա է մեր երկրում, և որը դեռ մտածում է, որ իր ձեռքով կարող է ընտրել այս մարդուն, ինքը ընտրում է իր երկրի ոչնչացումը, իր երկրի չապագան, չպետությունը, և այն ամեն ինչ կապված է չլինելու հետ։ Բայց համաձայնեք, որ մի հարցում իսկապես արդար էր Նիկոլ Փաշինյանը, Օնիկ Գասպարյանի դեմ, այսպես ասած, հերթական ոչ կան գլորեց ու ասելով, որ նա չի զեկուցել ժամանակին, որ չենք կարող և այլն և այլ, այն ու Օնիկ Գասպարյանի, ով որևէ քայլ չձեռնարկեց պահանջելու հրաժարականը։ Գիտեք, ես բացարձակապես չեմ ուզում էլ իր տարբեր հակասական էս ասացները մեկնաբանեմ, որովհետև բոլոր իր ասացների մեջ նախկին հետ կապված կան հակասություններ, և գիտեք, այս ամեն ինչը նորից դնել, մեկնաբանել, այո, մենք հիասթափվել ենք նաև այն գեներալներից, որոնք կարծում էինք, որ ինչ-որ քայլեր կարող են անել, և նաև ընդդիմությունը, որը հույսեր կապեց դրա հետ, և հերթական անգամ հիասթափվեց, այո, պարզվեց, որ կեղծ էր ոչ միայն Նիկոլը իր ամբողջ էս գործակալական ցանցով, ֆեյք հասարակությունով քաղաքացիական, որը իբրև թե կար, որը շատ մեծ աղմուկ էր ամեն ինչի հետ կապված բարձրացնում, հիմա տեսնում եք, հանգիստ խոսում են, որ կարող է վաճառվել համասանի շենքը, կարող է սարվել, կարող է, և հանգիստ ասում են, դուք վստահ եք արդյոք, որ Թուրքիա
հոգերը չեն գահացնի Երևան։ Ես ուզում եմ ասել, որ ես այն գլխից վստահ, հենց որ ինքը եկել է, ես վստահ եմ եղել, որ ինքը դրան է տանում մեր երկիրը, այսինքն ամեն ինչ արվում է նրա համար, որպեսզի այո թուրքերի փրեֆթե գան, իրենք թուրքերի հետ հանգիստ ապրեն, հանձնվի երկիրը, այսինքն ոչինչ չի արվում, որպեսզի մեր պետականությունը պահպանվի եւ մարդը ունի հստակ նպատակ, ավելի լավ գործիք, քան Փաշինյաններ դժվար էր գտնել եւ թուրքերի եւ ադրբեջանի եւ այն արևմտամետ ուժերի կողմից, ովքեր ուզեցին քանդել մեր երկիրը։ Այո, 20-րդ դարի վերջ եւ 21-րդ դարի բոլոր հեղափոխությունները այս գունավոր ուղիղ ճանապարհ էին դեպի դժոխք։ Եվ ես պիտի ասեմ, որ մեր կոնկրետ օրինակի վրա շատ երկրներ պիտի սթափեն, որովհետև մեզնից էլ առաջ եղել են այդ հեղափոխությունները եւ քանդվել են երկրներ։ Այսօր էս գլոբալ համաշխարային մեծ պատմության մեջ խիստ լարված, որովհետև մենք տեսնում ենք, թե Դոնբասում, Ղրիմում ինչ պրոցեսներ են տեղի ունենում եւ Ռուսաստանը Ռուսաստանի նշանակել են ագրեսոր եւ որևէ պարագայում ինչ էլ որ նա անի, որովհետեւ եւ Ուկրաինան է, գիտեք, ռազմական ուժեր բերում եւ տեղադրում այդ տարածքներում, եւ արևմտյան ուժերը ինչպես են Ուկրաինային մանիպուլացնում, եւ այնտեղ էլ այնպիսի մի ղեկավար է, որ ղեկավար ասելը դժվար է, ավելի շատ մարիոնետկա է, որին ինչ ասեն արվում է, եւ շատ մեծ ջանքեր, ես չգիտեմ ինչ ջանքեր են պետք, որպեսզի կարողանան դիվանագիտական գործողություններով այս պրոցեսը կանգնացնեն։ Այս պրոցեսը արդեն շատ մեծ աշխարհակաղակական պատերազմերի տանող process է, եւ այդ հավասարակշռված մոտեցումը միայն Ռուսաստանի մոտ է դիտվում, բայց այն էլ, գիտեք, եթե մենք գիտենք, որ արդեն աշնան Ռուսաստանում ընտրություններ են, եւ ընտրություններից առաջ յուրաքանչյուր սխալ, այն էլ ռազմական սխալ կարող է անդրադառնալ նաև Ռուսաստանի ընտրական այս պատկերի վրա։ Եվ այս պարագայում, գիտեք, Դոնբասը հեռու չի։ Ես նկատի ունեմ այն, ինչ որ կատարվում է Ղրիմ, Դոնբաս, Ուկրաինա այս տարածքում, սա ամբողջի մեջ, եթե մենք նայում ենք եւ նայում ենք այն պարագայում, որ մենք այսպիսի ապիկար ու դավաճան ղեկավար ունենք, մենք կարող ենք մի վարկյանների եւ օրերի ընթացքում կորցնել մեր երկինքը։ Գնա ջերան, այս խնդիրները, հա, անդիմությանը այդքան էլ կարծես չի հուսում, հիմա բոլորը զբաղված են ընտրական ցուցակներով եւ ըստ էության բոլորը համաձայնեցին ընտրության, երեք Նիկոլ Փաշինյանը սխեմաներ ներկայացնում, թե բոլորով միասին մի անգամ կառաջադրեմ, չեմ ընտրվի, երկրորդ անգամ կառաջադրվեմ, չեմ ընտրվի, քանի որ ընդդիմության հետ արդեն կա պայմանավորվածություն։ Այսինքն հաշտ համերաշխ այս ընդդիմությունը պատրաստ է նորից, եւ քանի որ ինքը դավադրական այդ սխեմաների մասնագետ է, նաեւ ասաց, որ եթե հանկարծ ինչ-որ բան այնպես չլինի, ես նորից կընտրվեմ եւ ամեն ինչ իր հունով կգնա։ Դիտե բացառում եք, որ ընդդիմադիր ուժերից որևէ մեկը կներկայացնի թեկնածու եւ այսպես ասած Ինադու Նիկոլ Փաշինյանը կվերընտրվի առանց խորհրդանաբանության։ Դուք արդեն ասացիք, մենք արդեն տեսնում ենք, որ խորհրդանում որպես այդպիսին վառ արտահայտված ընդդիմություն չկա, մեղմ եմ ասում, որովհետև մենք տեսնում ենք, թե ինչպես են իրենք Նիկոլի հետ, նաև ես չեմ բացառում, որ այս ընթացքում այս 6 ամիսների համագործակցում եւ իրենց ցուցակների, իրենց մի քանի մանդատի համար մարդիկ ամեն ինչի ընդունակ են։ Էլի եմ ասում, դժբախտ ցուցակների, դժբախտ մանդատի, դժբախտ ազգային ժողովի, որովհետև այն ինչ որ մենք թողել ենք այդ կառույցում, դա որևէ կապ չունի այլևս, դա այլևս քաղաքական ինստիտուտ համարելը դա արդեն պարզապես խելամիտ չի, որովհետև ամեն ինչ ինչպես ամենտեղ ավիրվեց։ Մենք տեսնում ենք, որ քաղաքականություն, քաղաքական դեպատներ այսօր գոյություն չունեն, ով ավելի բարձր հայհոյի, ով ավելի բարձր բղավի, իբրև թե նրա ձայնն է անցնում, եւ ես
մշակույթ էլ չի, որտեղ մշակույթ բառը այստեղ տեղին չի, այս ամեն ինչը ներդրեց հենց ինքը, բայց փաստացի այնքան կային սերմեր լցված, որ դրանք աճեցին, որ դրանք արդեն զարգանում են, որ մենք տեսնենք, որ մարդիկ իրենց կյանքով շարունակում են ապրել, այո, ընդդիմությունը մի ելք ունի, մեկ ելք, համախմբվել դրանք. Ես կարծում եմ, որ երեք նախագահների մեծ դաշինքի լինելության շնորհիվ միայն կարելի ինչ-որ բան փոխել։ Ինքը տեսնում է, որ ամեն ինչ մասնատվում է եւ այդ մասնատված իրականության մեջ ինքը էլի իր կեղծիքներով էլի գրավելու է իր տեղը, էլի բերելու է այդ ուսապարկեն, ինչ են լցնելու է տեղ, կան այդ տղամարդիկ, ովքեր չեն էլ հասկանում, որտեղ են, չգիտեն ինչ է քաղաքականություն, չգիտեն ինչ է ընդհանրապես քաղաքական դեպատ, այնպիսի ապուշություններ են դուրս տալիս, որ դրանով զբաղեցնում են, մեկը ծիծաղում է, մեկը, բայց սա ծիծաղելու բան չի արդեն, վաղ ու ծիծաղելի չի, սա մեծ ողբերգություն է, որովհետև սրա ետևում կանգնած է երկիրը, պետությունը հանձնելու Նիկոլի մեծ ծրագիրը, որը նա հետևողականորեն իրականացնում է, էլ չասեմ, որ տեսեք, ես ուղակի դրա մասին խոսում եմ, բայց շատ քիչ է արդեն խոսվում, մենք Արցախում շատ մեծ հոգևոր ժառանգություն ենք թողել, այսօր ճիշտ է, թուրքերը, ադրբեջանցիները ասում են, Երևանն էլ է մերը, Սյունիքն էլ է մերը, սա մերը, բայց Արցախում արդեն դարավոր հոգևոր արժեքներ կան, այսինքն դարից դար եկող քրիստոնեական արժեքներ, որոնք հավաստում են նրա մասին, որ դա հայկական է, եւ մենք այստեղ հանկարծ սկսում ենք այդ քննարկումը, արդյոք սա հայկական է, արդյոք սա Օվերտոնի պատուհանել չէր, սա մեծ դարպաս էր, որը բացվեց, այսինքն մարդիկ, մենք հայերը ընդհանրապես իրավունք չունեին դա քննարկել, եւ ես գիտեմ, որ մեր ժառանգությունը, դուք էլ գիտեք ինչպես է ոչնչացվում, բայց կա նախարարություն իբրև թե, կան մասնագետներ իբրև թե, ոչ մեկը որևէ ծպտուն չի անում, Ադրբեջանը շատ հետևողականորեն իր լոբինգը եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ն է իրականացնում, այո, մտավորականները դիմել են ՅՈՒՆԵՍԿՕ, այո, եւ Քարոզարշավը իր բոլոր հայատեսությանը զուգահեռ տանում է այդ Քարոզարշավը, որ ամեն ինչ իրենցն է, մենք էլ ասում ենք, այո, մենք ճշնամի չունենք, իրենց հետ հանգիստ ապրելու ենք, այդ ո՞նց, Սաֆարովը հայ չի եղել, ադրբեջանցի է եղել, հայ եղել այդ քնած զինվոր սպան, որին սպանել են, եւ այդ ամեն ինչը մոռանալ, եւ մոռանալ ինչպես են իրենց պահում գերիների հետ կապված, այնպես չի, որ մենք շատ տոլերանտ իշխանություն ենք եղել, բայց այդ տոլերանտությունը եղել է ներսում, իսկ Փաշինյանի դեպքում հայերի դեմ մեծ պայքարա տեսնում եք, թշնամին իր հայերն են, նախկիններն են, բոլորը, ովքեր որ իր հետ չեն, իրեն թշնամի են, եւ իր ընկերներն, եւ իր, չգիտեմ, աջակիցներն են, թուրքերը, ադրբեջանցիները, արևմտյան այն ուժերը, որոնք հետևողականորեն քանդում են մեր երկիրը։ Իսկ ինչ եղան այն մտավորականները, ովքեր կարծես թե դեմ էին այս ամեն ինչին, փորձում էին ինչ որ բան անել, ինչու է այս մտավորականների մեջ այդպիսի շերտը շատ փոքր էր, այդպիսի մարդիկ, ովքեր խիզախորեն իրենց կարծիքը հայտնել էին, հենց երկու օր առաջ կարդացի այդ այսպես կոչված մտավորականներից մեկին, որը միտք էր կարծեմ կոչվում Ռոբերտ Քոչարյանի այդ հանդիպմանը, եւ դրանից հետո հարցազրույցը տալիս, եւ տարիքով մարդ իբրև մտավորական, այդ հարցազրույցում ասում է, ես քաղաքական չեմ, ինձ քաղաքականությունը հետաքրքիր չի, ինձ միայն հետաքրքիր են իմ աշխատողները եւ նրանց աշխատավարձը, ասում են, դու Քոչարյանի հետ եք հանդիպել, աջակցելու եք նրան, ելի ասում է, ես չգիտեմ, ես դեռ չեմ մտածել, այ մարդ, դու մտավորական, երկիրդ կորցնում ես, Արցախը կորցրել ենք, եկել են, հասնում են արդեն Սյունիք, մենք ամեն ինչից տեղյակ ենք, չգիտենք ինչի, Երանի նրանց, ովքեր չգիտեն ինչ է կատարվում, Երանի նրանց, ովքեր աչքերը փակ ապրում են այսօր, մենք այդ վիճակում չենք, որ հիմա մտածենք, ինչի՞ց ես դու վախենում, կյանքդ ապրած մարդ, դու ինչի՞ ես, այսինքն քո համար երկիրը գոյություն չունի, դու այն կարապանի թեթևաբարո եւ այս կոնտեքստում ես ապրում ու աշխատում, ոնց կարող է մարդը
այդ ձևի հարցազրույց տա, ավելովա մի խոսեք ուրեմն, եթե դուք ոչինչ ձեր, որովհետև ձեր մեջ ցավ չկա, որովհետև երկրի կորուստի զգացողություն չկա, այդ մարդը իմ համար մտավորական չի, երևի նվագում է, երևի այնտեղ խաղում է, երևի ինչ-որ բան անում, ինքը գիտի ինքը ապրում է, ոչ, այսօր ով որ չի մտածում իր երկրի մասին, ով որ այդ ցավը իր մեջ չի կրում, ով որ այդ հոգեվիճակն ունի, որ կարող է գնա երկի պարի մոռանա մեր երրաբլուրը, մոռանա, ես ցավով եմ սա ասում, որովհետև ես տեսնում եմ, որ մոլորյալ մարդիկ կան շատ, մոլորյալ են, անտարբեր են, չգիտեմ ինչ են, մենք ենք սխալվել, որ իրենք այդքան հայրենիքը չեն զգում հայոց աշխարհի դեմ այս մեծ վտանգը, որի անունը Փաշինյան և խմբակ է, եթե չեն զգում, ուրեմն այն դիտակից ուժերը, ովքեր քիչ են, ովքեր կարող են մի բան փոխել, մի նպատակ պետք ունենան, ընդամենը հեռացնել այս մարդուն, որպեսզի պրոցեսը կարողանան կանգնեցնել։ Տիկին Աջեմյան, դիտակից ուժերն էլ այս ամիսներին փողոցում պայքարում են ու անարդյունք, ինչու չստացվեց այն փողոցային պայքարը, դուք առաջին օրից մինչև ապրիլի 7-ը ընթուփ, հա, մենք տեսանք, որ կանանց նկատմամբ բռնություն կիրառվեց ոստիկանության կողմից, դուք էլ եկեք այնտեղ ներկա, ինչու չի ստացվում այն դիտակից զանգվածի կողմից որևէ։ Ես պիտի ասեմ, որ այս ամիսների ընթացքում գեներատոր, լոկոմոտիվ, ասեմ, այն ուժ, որը առաջին պլանում չէր, բայց ուժ էր և համախմբում էր, դա հարաբերական կուսակցությունն էր, այնուամենայնիվ, որովհետև մենք կառույց ենք, որովհետև կուռ կառույց ենք, որովհետև և ունենք համակիրներ, որոնք այս ամիսների ընթացքում մեզ հետ են եղել, այո, մասնակցել ենք, դա տարբեր պատճառների մասին արդեն խոսվել է, և դա լուրջ ուժեղ լիձերի բացակայությունը կարող եղեր լինել, և այն ուժերի, ովքեր մի կողմից, մի ոտքով ընդդիմություն էին իբր մեր հետ էին, այո, մյուս ոտքով Նիկոլի հետ էին, այսինքն իրենք այս խաղերի մեջ էին, չհասկացան, երևի ինչ-որ ռազմավարական առումով սխալներ տեղի ունեցան, բայց ես կարծում եմ, որ և այդ ֆորմատը արդեն ըստ էության չկա, գոյություն չունի, բայց ընդդիմությունը կա, ես կարծում եմ, որ հանրապետական կուսակցությունը միշտ ամեն տեղ, որտեղ կա պայքար, առաջնագծում է և լինելու է, և դա վերաբերում է նաև բոլոր այն գործընթացներին, որին մենք ականատես ենք լինելու ապագայում։ Ինչպես եք տեսնում այդ մասնակցությունը, հա, հանրապետականն ասում է խրամատը չեմ լքելու, բայց ընտրություններով էլ, այսպես ասած, ոգևորված չէ։ Գիտեք ինչու ոգևորված չեն, այո, որովհետև ընտրությունը քաղաքական ճգնաժամը չի լուծելու, ըստ էության հնարավոր է, որ նույնիսկ ավելի խորացնի, որովհետև տեսակ, թե ինչ վստահ, եթե մարդը վստահ է, իր մեջքին կանգնած է Ադրբեջան, Թուրքիան, որոնց շատ ձեռնտու է Նիկոլ Փաշինյան ղեկավարը, և վստահորեն խոսում է այն մասին, որ ինքը լինելու է և մեծամասնություն է լինելու, դա նշանակում է կեղծիքը միայն ձայների կեղծիքը չեն, կեղծիքները շատ-շատ են և տարբեր ու բազմազան, որոնց նա գնալու է բնականաբար, և արդեն սկսել է պրոցես էլի շոյելու մարդկանց ականջների, իբրև սրան բռնեցինք, նրան բռնեցինք, դղյակը, չգիտեմ ինչը, էլ չի ասում, այս երեք տարվա մեջ կոլապսի է հասցրել այս երկիրը, ես անընդհատ մարդկանց ասում եմ, մտածեք, պարզապես չոր փաստերը դրեք ու համեմատեք, առաջ ինչ էին անում, հիմա ինչ են անում ու ինչ վիճակում է երկիրը, տնտեսապես լրիվ ավիրված, որևէ ոլորտ չկա, որտեղ ավիրվածություն չի, կա ինչ-որ առաջընթաց, այդպիսի ոլորտ, նույնիսկ տեղում կանգնած ոլորտ չկա, չի կարող այդպես լինել, եթե տեղում ես, ուրեմն հետ ես գնում, իսկ ինքը ամբողջ ուժողը ամեն ինչ վերացնում, այս մարդը ինչին, կպելա այդ ամեն ինչ չորանում է, որովհետև ինքը հայ չի սիրում, Հայաստան չի սիրում, Արցախ չի սիրել, այս մարդը չի սիրում, չսիրելով ոչ մի լավ բան չես կարող ստեղծել, հիմա դրեք համեմատեք, եթե այս իրավիճակում ելքը ընտրությունն է և այդ ելքով դուք կարող եք, ես էլի պիտի կրկնվեմ, որ միակ ձևը, եթե լինեն ընտրություններ, որովհետև այդ ընտրությունների մասին էլ միայն խոսակցություններ են, և նաև պիտի ասեմ, ինքը այն անկանխատեսելի տեսակից է, որ այսօր կարող է մի բան ասի, վաղն էլ չգիտի, ինքը հենց չգիտի ինչ կանի, այո, ես նկատի ունեմ, որ մենք չգիտենք մեզ ինչ է սպասվում, և այս պարագայում
գիտակից, ուժեղ եւ մտահոգ, այսպես ասեմ, ուժերը պիտի համախմբվեն մի նպատակի շուրջ, իրեն հերացնելու։ Դիտին Աճեմյան, փողոցում չի ստացվում համախմբվել, խորհրդարանում ըստեյության հույս չունենք, սցենար կա։ Դե, քանի որ որոշ ուժեր արդեն հայտարարել են, որ իրենք գնալու են ընտրության, ես կարծում եմ, որ նույնիսկ այն ուժերը, ովքեր որ մտածում են, որ ընտրություններին իր հետ, մենք էլ ենք այդպիսի հայտարարություններ արել, որովհետև գիտեք, սա քաղաքական արդեն մրցակցություն չի, այստեղ չկա քաղաքականություն, սա ուժի, կեղծիքների, բռնությունների գործադրում է լինելու եւ լինելու է, եթե օրինակ 2018-ին մենք այդ պայմաններում կարողացանք ձայներ հավաքել ու նույնիսկ նախկին ՀԱՑ տնօրենն ասում էր, որ ձայները կեղծվել են եւ ձեր ձայները ավել էին, դուք ըստեյության անցել էիք, հիմա ասենք, եթե նույնիսկ անցան այս մարդիկ իրենց 5, նույնիսկ 10 մանդատով, այս իրավիճակում, այս անգրագետների, անդաստիրակների, որոնց միակ ուժը հայհոյանքն է, վիրավորանքն է, որևէ բան չեն հասկանում ու չգիտեն, բացարձակ տգետ են, ո՞նց են պայքարելու։ Ես դրա համար նկատի ունեմ, որ եթե մենք որևէ բան ուզում ենք փոխել, միակ ելքը գիտակից ուժերի համախմբումն է եւ նրա հերացումը, թե դա որտեղ կլինի, ում շուրջ, նախկին երևի թե նախագաների, որովհետեւ այլ ելք չկա, որովհետեւ ավելի մեծ լիդերներ մենք չենք ունեցել այս ընթացքում, ես համոզված եմ, որ այդ նախագահներից երկրորդ, երրորդ, որևէ մեկը, եթե առաջնորդեր ընդդիմության շարժումը, ես այդ իմ տեսակետն եմ հայտնում, ապա այդ շարժումը շատ ավելի մեծ հաջողություններ ունի, նույնիսկ այն դեպքում, որ մասնակցելու են ամենը երկու կուսակցությունով այս ընտրությունների, դե երևի իրենք էլ դեռ չեն կողմնորոշվել, եւ ես էլի պիտի ասեմ, Հրանտ ջան, եթե մարդը չգիտի վաղ ինչ անելու, այսինքն մենք խոսենք մի բանի մասին, որը չգիտենք ինչպես է ավարտվելու, այնքան էլ ռեալ չի, այսինքն ես համոզված չեմ, որ ինքը այնուամենայնիվ գնալու է ընտրության, իսկ եթե գնալու է, ես չգիտեմ այդ ինչ ընտրություններ են լինելու, այնուամենայնիվ մենք ամեն ինչ պիտի անենք իր հեռացման համար պայքարելու, այսինքն ամեն ինչ, որը ուղղված է Նիկոլ Փաշինյանին, այս արհավիրքին, այս երկրից հեռացնելու, մենք ամեն ինչ պիտի անենք, որ այս արհավիրքին մեր երկրից հեռացնենք, նկատի ունեմ իշխանության ղեկից, եւ ամեն ինչ պիտի անենք, որ նա իր պատիժը կրի, պարտադիր։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։